տարօրինակ էր իմ համար, որ դրսում այդքան շատ էին ճանաչում, հետո ֆան հանդիպում արեցի, ինձ թվում էր մի 100-200 հոգի մաքսիմում գա։ Սկզբից հեյթը շատ էր, բանավանդ ավակ սերնդի բժիշկների կողմից, ես ինչ ես անում, ես խիս ես թեման բա, այդ թեման պետքա որ մարդիկ իմանան։ Այդ անցումային տեղը իրականում կորցրել էի, ճամփորդությունը վայելելու ու բլոգինգի մեջ լինելու։ Ոնասեմ նայ ինստիտուտը, անջատեմ ասեմ դու էլ տես որ։ Հերապոզվել ես ամեն ինչ տես։ Հիմա փող կա թե չկա, հարցը դա է։ Կա, կա, կա։ Կա։ Հարկային շնորհ։ Թող նայեն, տալիս ենք հարկերը։ Սա ձեր համար։ Ես կարո՞ղ եմ։ Ովքեր դեռ չեն տեսել։ Ես եմ իմ պոդքասթը։ Բաց թեմա այսօր ժամը 21:30-ին։